Հայդեր դատրան մեզ որոշումից ատանայկան իլան, որ Դավիթ Սիմոնյանն է հաղորդում է տվել, որ նախկինում ինչ-որ հանգամանքում ասի չի հայտնել, եվ հիմա հայտնում է, որ իբր թե Հայկ Սարգսյան ներուժության կրակոցներ աշխարհը, եւ առանց քրեական գործի նյութերը ուսումնասիրել, առանց ընդունությամբ համապատասխաններ կատարելու, գլխավոր դատախազը որոշել է, որ այս քրեական գործում Դավիթ Սիմոնյանի հայտնած տեղեկությունները չեն դիտել եւ նորեն իհարկե, որի հիման վրա է այս որոշումը կայացել եւ գործը ծանոթացել։ Այսինքն գտնում եմ, որ այս որոշումը անօրինական է։ Այն չի կարող ունել հիմնավորված եւ նաեւ համապատասխան կարգով կայացած, հետեւաբար արգելիդատա այս քրեական գործի սկիզբի սկզբանը անօրինական է եղել եւ հետագա բոլոր գործողությունները, որ դրանից հետո կատարվել են, անօրինական են։ Որտեղ մի բան պարզ է եւ դա որը մեկը չի կարող հերքել եւ վստահ եմ, որ այս անգամ գլխավոր արգելիդատա խազը մեղադրողը չի եղել ասել, որ առանց նյութերի ուսումնասիրության իրեն կարող են պարզել, որ քրեական գործում որևէ փաստաթուղթ այս տվյալը չի եղել եւ դրա վերաբերյալ էլ առանձին գնահատական առանձին որոշման չի եղել։ Հետևաբար արգելի դատարան գտնում է, որ այս գործը ի սկզբանե անօրինական է վերսկսվել, նորոգվել, հետևաբար հենց այս հիմքով արդենից ենթակայ քաշում։ Արգելի դատարան մեկնաբանությունները նույնպես սուբյեկտիվ են, այս հարցի կապակցությամբ նշեմ, որ դեռևս 2007 թվականի մայիսի 28-ին կայացված որոշմամբ արդեն եղել բոլոր այն փաստական հանգամանքները, որոնք հիմք են հանդիսացել սույն փաստական հանգամանքը որպես նոր Երևան եկած հանգամանք գնահատելու համար, եւ քրեական գործի հետագա փաստաթղթերի ուսումնասիրությունից ակնհայտ կլինի, որ բացառապես Դավիթ Սիմոնյանի հաղորդումը չէ, որ հանդիսացել է նոր Երևան եկած հանգամանքները բալուտ հարուցելու հիմք, եւ երբ հրապարակի գրությունը այն մասին, թե քանի թերթեր եւ ինչ փաստաթղթեր են ուղարկվել քնչական բաժին քրեական գործը բալուտ ընդունելու եւ նախաքննություն կատարելու համար, կարծում եմ ասեմ պաշտպանի համար բաց կլինի, որ ո՞ր փաստաթղթերն են հանդիսացել հիմք բալուտ հարուցելու համար, եւ ի վերջո որոշմամբ արտահայտված է քրեական հետապնդում իրականացնել եւ գործի բալուտը կարճելու մասին քննիչի դիրքորոշումը 2007 թվականի մայիսի 28-ին, որտեղ հստակ գնահատական է տրված անձանց արարքների, եւ որևէ տվյալ այն մասին, որ Դավիթ Սիմոնյանը այն ժամանակ հայտնած լինի այս հանգամանքի մասին, որ իրեն կրակել է Հայկ, իրեն վարնական վնասված պատճառել Հայկ Սարգսյանը, տվյալ որոշմամբ չկա, եւ ինչպես նաեւ հաստատվել է սույն դատաքննության ընթացքում հետազոտված ապացույցներով, այդ մասին դեռևս այն ժամանակ 2007 թվականի տեղի ունեցած նախաքննության ընթացքում ոչ միայն Դավիթ Սիմոնյանը, այլ նաև մյուս անձինք իրավապահ մարմիններին չեն հայտնել։ Եվ ցանկանում եմ նշել նաև, որ միջև նոր Երևան եկած հանգամանքներով վալուտի արդյունքում գլխավոր դատախազի կողմից քրեական գործի վալուտը կարծելու և քրեական հետապնդումը իրականացնելու մասին որոշումը վերացնել է, հարցականվել է նաև Դավիթ Սիմոնյանը, և նրա ցուցմունքը առկա է այն փաստաթղթերի մեջ, որոնք կցվել են վալուտի նյութերին և ուղարկվել քնչական բաժին։